Կազիս բերտ է այդ փոխանցում, Արթուր Գրիգորյան, փոխանցում կենտրոն և գոլ! 1-0! Արարատը բացում է աշիվը! Այսպես! Առաջին կեսի ավելացված ժամանակում ամենա կարևոր պայն Արթուր Գրիգորյանը ինչ փոխանցում է կատարում և Տիգրան Եսայանը գոհ է իր ֆուտբոլիստերի կատարած աշխատանքից. Արդյոք որևէ մեկը թիմակիցներից հպվեց գնդակին, թե հենց Գրիգորյանի հարվածը դարձավ գոլային. Սպասենք, տեսնենք. Ոչ ոքի չի հպվում գնդակը և Արթուր Գրիգորյանն է դառնում գոլի հեղինակ. Իհարկե Արատի երկու ֆուտբոլիստները, Սամսոնյանը և Ռանսոմը, շեղեցին պաշտպանների ու դարպասապայի ուշադրությունը. Գրիգորյանի հարվածն էլ դարձավ գոլային. 1-0 Արատը առաջ է անցնում աշխի մեջ. Հավանաբար հպում չկար այնտեղ և Արթուր Գրիգորյանի ակտիվում կգրանցվի այս գոլը ի դեպ, եթե տեղեկությունը ճիշտ է, եթե չեմ սխալվում, սա Հայաստանի պրեմիեր լիգայում Արթուր Գրիգորյանի առաջին գոլն է, արբիսները բնականաբար նրանցից մեկը լինելու է, հարձակման գծում մյուսը ոչ, վտանգավոր էր, Խուլիո Բուենոն փորձեց հարվածել, չստացվեց այնտեղ. Արդյոք 11 մետրանոց է նշանակում մրցավարը, տեսնենք ինչ տեղի ունեցավ ձեռքով խաղ, տեսնենք. Բուենոն փորձում է հարվածել, իդեմ գարնանային հատվածի առաջին խաղում և դրանից հետո առանց գոլերի, Յատարա 1-1. Աշիվը հավասարվում է, Տիագո Գոմեսը կրայեց հարվածի ուղությունը, բայց չկարողացավ հեռացնել գնդակը կամ ֆիքսել, չգիտեմ, Յատարան խփեց գոլ, դրանից հետո գավաթային հանդիպումները ներառյալ 4 հանդիպման մասնակցեց առանց դարպասի գրավման և երկար դադարից հետո գվինեացի արձակվողը դառնում է գոլի հեղինակ. Սա Յատարայի 15-րդ գոլն է այս խաղարկության. Ալեքսիս Ռոդրիգես. Սովորաբար երբ ֆուտբոլիստը դուրս է գալիս փոխարինման, նրան շատ քիչ դեպքերում են հանդիպման լավագույն ֆուտբոլիստ ճանաչում. Ալեքսիս գոլ, Ռոդրիգես 2-1, Արմենիան վերջապես խփում է այդ գոլը, քանի փորձ ձեռնարկեցին և թույլ չեն տալիս ավարտել միտքս. Այր ստեղծեց, ոչ, Կամո Ովանիսյանը հետ է թողնում, Ալվին Թերա Ինտերան կատարեց գոլային փոխանցում և փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստները կրկին արարում են այս գոլը Արարատ Արմենիայի համար։ Տերան փոխանցեց, Ռոդրիգեսը եզրափակում է 2-1, Վոլոդիա Սամսոնյանը, որը գրեթե ամբողջ խաղի ընթացքում շատ լավ էր գործում, նման դրվագներում բարձից եկած գնդակները հեռացնում էր, այս անգամ չկարողացավ փակել Ռոդրիգեսին և հրաշալի եզրափակում Ալեքսիս Ռոդրիգեսի առաջին գոլը Հայաստանի պրեմիեր լիգայում։